Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է։ Ես Հայկա Ալոյանն եմ այսօր մեր տաղավարում, հյուրընկալել եմ աուդիտորների պալատի նախագահ տնտեսագետ Նահերի Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նիկոլ Փաշինյանն ու էկոնոմիկայի նախարարը բարձրաձայնում են Հայաստանի տնտեսական բարձր ցուցանիշների մասին, նույնիսկ պարոն Քերոբյանը գրառում էր կատարել, որում ասվում էր, 2022 թվականի ապրիլին տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 108.8%, իսկ հունվար-ապրիլը 109.4%. Փաստացի մարտ ամսվա 106.7%-ից հետո տնտեսական աճն արագացել է։ Ըստ պարոն Քերոբյանի, աճը էապես ավելին կլիներ, եթե վերին լարսի խցանումը չլիներ, բայց այստեղ միանգամից մտաբերում ենք իր խցանումների մասին հայտնի արտահայտությունը, որ խցանումները դրանք տնտեսական աճի նշան են։ Որ խնդրեիք մեկնաբանեիք պարոն Քերոբյանի այս գրառում հայտարարությունը, եթե կարող ենք այդպես ասել։ Գիտեք, կառավարության ղեկավարի էկոնոմիկայի նախարարի համար միգուցե սրանք ռեկորդային թվեր են եւ ռեկորդային ցուցանիշներ են։ Այլ հարց է միջին կատեգորիայի մասնագետների համար, այսինքն ինչու միջին, որովհետև պետք չի գնալ բարձր մակարդակ հասկանալու համար, թե մենք ինչ ունենք տնտեսությունում եւ ինչ ունենք ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում։ Պատկերացրեք, երբ որ թերուս աշակերտը, երբ որ փորձում է շարադրություն կազմել եւ իր մոտ ստացվում է մոտավորապես 5% շարադրություն, մտքերը շարադրել, իր համար սա ռեկորդային է, չէ՞, որովհետև մարդը չգիտի բարակապակցություններ կազմել, առավել եւս նախադասություններ կազմել եւ ու ստացվում է մոտավորապես 5% շարադրություն, բնականաբար սա ռեկորդային է։ Արդյոք այդ ցուցանիշը ռեկորդային է ուսուցիչների համար, ռեկորդային է ծնողների համար, ռեկորդային է այլ ակնկալիքներ ունեցող մարդկանց համար, ովքեր որ ակնկալում են տվյալ աշակերտից բարձր ցուցանիշներ եւ բարձր, ուրեմն, առաջադիմություն։ Նկատի ունեք, որ թերուս աշակերտները կառավարության կազմում են ընդգրկված, պարոն Սարգսյան։ Դե ուղիղ տեսքով ասեցի, այո, եւ երկրորդ, այսինքն սա մի համեմատություն, որ այս մարդկանց համար միգուցե սա ռեկորդային է, բայց մեր համար ինքը չի կարող ռեկորդային համարվել, մեր համար նորմալից էլ ցածր է։ Գիտեք, այսպիսի բան կա, չէ՞, որ ասում ենք, դա լավ չի ժողովուրդ, դա նորմալ է, հենց այդպես պիտի լիներ, բայց սա այդ նույնիսկ այդ նորմալ պլանկային չի հասել այս ցուցանիշները։ Օրինակ մենք ունենք հրատապ հաշվարկով հրապարակված հունվար-ապրիլ ամիսների համար տնտեսական ակտիվության 9.4% ցուցանիշ աճ եւ ունենք, որի, այսինքն, շոկեկարճ դեր կատարող նորից շարունակում մնալ ծառայությունների ոլորտը, որը աճել է 23.5%-ով, արդյունաբերությունը աճել է 2.6%-ով, նշանակում ամենք աճ չունենք, առևտուրը աճել է 7.8%-ով, շինարարությունը 9%-ով։ Գյուղատնտեսության մասին խոսք չկա, որովհետև գյուղատնտեսությունը անկում է ապրում, շարունակում է անկում ապրել։ Պատրաստվում ենք Թուրքիայի հետ սահմանների բացմանը երևի։ Նու դա այլ քննարկման հարց է, բավականին ծավալուն ու բավականին փաստարկներ բերելու եւ հիմնավորելու հարց է։ Բայց եկեք նախ այս մարդկանց հրապարակված ռեկորդային տնտեսական աճին անդրադառնանք, հետո իհարկե կանդրադառնանք նաեւ մյուս նրանց ռեկորդային ցուցանիշներին։ Գիտեք, ծառայությունների ոլորտը, որ աճել է 23.5%-ով, սա նորմալ է, որ աճել է, որովհետև մենք մոտավորապես 100 000 միայն Ռուսաստանից ներհոսք ունենք Հայաստանի Հանրապետություն, եւ ովքեր են ամենաշատ օգտվող ոլորտները, սպասարկման ոլորտ, ծառայությունների ոլորտ, այսինքն հանրային սննդի օբյեկտներ, նրանք ռեստորաններ, սրճարաններն են, հյուրանոցներ, հյուրատնային ոլորտ, որոնք այսպես թե այնպես պետք է աճեն։ Եվ միգուցե մակրո ցուցանիշների վրա, այսինքն ծառայությունների վրա, տնտեսական աճի վրա սա պետք է ազդեցություն թողներ, անկախ կառավարության կամքից, անկախ ցանկացած կառավարության կազմից սա պետք է ազդեցություն թողներ, բայց արդյոք այդ ծառայությունների ոլորտի աճը Հայաստանի աղքատ բնակության կենսամակարդակի վրա որևէ ազդեցություն թողել է։ Պատասխանը միանշանակ իհարկե ոչ։ Եթե 100 000 մարդ ժամանել է Հայաստանի Հանրապետությունում, որում կենտրոնացված է Երևան քաղաքում կամ մերձերևանյան որոշակի շրջաններում, եւ այո, մենք պետք է աճարձանագրենք, իսկ ինչ մտա, ինչ խոսենք Տավուշի մարզի մասին, Գեղարքունիքի մասին, Սյունիքի մասին, Վայոց ձորի մասին, Լորվա մարզի մասին եւ այլն։ Եվ գումարած մենք եկեք չմոռանանք, որ նաեւ ժամանակահատվածը տուրիստական ներոսկի ժամանակահատված է, նամանավանդ որ սա փոխարինել է 2022 թվականը 20 թվականին, 21 թվականին, որտեղ տուրիստական հոսք ընդհանրապես գոյություն չուներ։ Այսինքն այս աճը, նույնիսկ եթե այս համատեքստում մենք դիտարկում ենք, ապա մենք աճ չունենք։ Մենք ունենք աճ առևտրի ոլորտում 7.8%, սա ամոթ է ուղղակի հսկաներ հոսքի դեպքում։
Մենք ծառայությունները որպես շոկեքարշի դեր կատարող, իրենք պետք է մուլտիպլիկատիվ էֆեկտ ապահովեին արդյունաբերության ոլորտում, մշակող արդյունաբերության ոլորտում, օրինակ սննդի արդյունաբերությունը պետք է աճեր, որովհետև պատկերացրեք ռեստորանների պատվերները սննդի արդյունաբերությունից, որ պետք է բերեն և վաճառեն օգտվողներին, ճիշտ է։ Ունենք շինարարության աճ 9%, շինարարության աճի 9%-ի նորից փոքր ցուցանիշը հետևյալի ֆոնին։ Մենք ունենք եկամտային հարկի հետ վերադարձման արտոնության չեղարկում, այսինքն մարդիկ, որ պետք է որոշում կայացնեին 3 տարի անց բնակարան ձեռք բերեին, նրանք հրատապ շտապողականություն են դրսևորում և ավելի շուտ են փորձում նետվել շուկա և ձեռք բերել բնակարան, որ կարողանան բավական մատչելի պայմաններով ունենալ իրենց բնակարանը։ Մենք ունենք Արցախից տարահանված բնակություն, ովքեր որ շտապում են Հայաստանում բնակարան ձեռք բերեն։ Մենք ունենք ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին Ռուսաստանից ներգաղթած անձինք, ովքեր որ կամ փաստերը, որ արդեն բնակարաններ են ձեռք բերում, այսինքն այսպես թե այնպես որոշակի աճ պետք է լիներ։ Իսկ ինչն է այստեղ կառավարության դերը։ Այո, դա իզում հարցնա։ Չունի կառավարությունը դեր։ Կառավարությունը դեր ունենալու համար 4 տարի է արդեն իշխում է Հայաստանի Հանրապետությունում, դեր ունենալու համար նվազագույնը պետք է ձեռնարկել պետական եկամուտների քաղաքականության ռեֆորմների մշակում։ Այսինքն նվազագույնը պետք է սկսեր հարկային օրենսգրքի որոշակի փոփոխություններից, ընդ որում բարենպաստ փոփոխություններից։ Պետք է ծախսային քաղաքականություն վերանայր, այսինքն բյուջետային որոշակի ռեֆորմները իրականացներ։ Ծախսերի ուղղությունները ըստ կարևորության դասակարգեր, ըստ առաջնահերթությունների դասակարգեր, որ ընդհանրապես չի կատարվում։ Պետք է Հայաստանի Հանրապետության տնտեսության դիվերսիֆիկացման, վաճառքների ուղղությունների դիվերսիֆիկացման քաղաքականություն վարել։ Ցույց տվեք 2008 թվականից մինչև այժմ, չնայած դրանից առաջ էլ չի եղել, դեսպանատներից առևտրային կցորդների նշանակման դեպքեր, նրանց կողմից կատարված որևէ աշխատանքների դեպքեր, չկան, բացակայում են իսկ բառ։ Կառավարությունը այս նվազագույն բաներն են տնտեսական ցուցանիշների կամ ռեֆորմների համար նվազագույն աշխատանքներն են ասում, որ պետք է կատարել կառավարությունը։ Եթե սա չի իրականացրել, ուղղակի ճակերտների մեջ վերցնենք բախտներս, բերել է, որ Ռուսաստանի և Ուկրաինան պատերազմում են և դրա ֆոնի վրա որոշակի ներհոսք ունենք, ինչի մասին է խոսքը, ի՞նչ տնտեսական աճի մասին է խոսքը կամ ի՞նչ բարելավման մասին է խոսքը։ Գնողունակության թվերը բավականին ցածր են, դա ինչով է պայմանավորված, գնաճով է պայմանավորված, որովհետև բավականին զարմանալի է, Ռուսաստանից ունենք մեծ թվով ներգաղթյալներ, եթե կարող ենք ասել, ժամանակավոր կամ երկարաժամկետ, հա, կտրվածքով այստեղ բնակվելու համար, այս պարագայում սա ինչով է բացատրվում, բնակչության շրջանում ծայրահեղ աղքատությունն է ավելի մեծացել, թե այս մասսայական գնաճի ֆոնին մարդիկ պարզապես չգիտեն, որը հասցնել, կոմունալը և այլն, այն դեպքում, երբ որ աշխատավարձերը նույն են մնացել։ Հե, եկեք նորից բաժանենք երկու մասի։ Ռուսաստանից Հայաստան ժամանակավորապես, որպես տուրիստիկ արկավիճակում Հայաստան ժամանածների զբաղմունքը ինչն է։ Գալիս են Հայաստան ուսումնասիրելու և օգտվում են Հայաստանի մայրաքաղաքից, մեկ էլ երկրորդ անգամ արդեն նշեմ, որ մայրաքաղաքին մերձ երևանյան որոշակի շրջաններից։ Հիմնականում դուրս են գալիս քաղաքի կենտրոնը զբոսնելու, սրճարաններից են օգտվում, ռեստորաններից են օգտվում, և այստեղ տեղի է ունենում Հայաստան ներթափացած կապիտալի կուտակում։ Մենք ունենք պայմանական թվով կենտրոնում կամ Երևանում 100 սրճարան և ռեստորան, այո, այստեղ կապիտալի կուտակում է տեղի ունենալու, բայց այստեղից որևէ կերպ այդ գումարը հասանելի չի դառնալու մարզերում բնակվողների համար, այն մարդկանց համար, ովքեր այդ ոլորտում չեն աշխատում, նույնիսկ աշխատավարձերի չնչին աճ է այստեղ տեղի ունենալու։ Միգուցե որոշակի աշխատատեղերի ավելացում լինի, որը որ պայմանավորված է, այո, աշխատանքների ավելի մեծացմամբ, բնականաբար ենթադրենք 10 անձնակազմով սպասարկումը կարող է փոխարինվել 12 անձնակազմով սպասարկման, որոշակի տրամաբանական և նորմալ աճ պետք է տեղի ունենա, այո, իսկ Հայաստանի մյուս բնակության վրա ընդհանրապես որևէ ազդեցություն չի թողնում։ Աշխատատեղերի մասին խոսք գնաց, Վահան Քերոբյան օրեր առաջ գրառում էր արել, նշել էր, որ 2022 թվականի ապրիլին Հայաստանի աշխատաշուկան աճել է բավականին առույգ ձևով և հերթական անգամ հերթական ռեկորդն են արձանագրել 664736 աշխատատեղ։ Նիկոլ Փաշինյանը ևս նշել էր ԱՆԻՖ-ի իր ելույթում, որ 2022-ի ապրիլին աշխատատեղերի թիվն ավելացել է 5000-ով։ Փաստորեն մեր աշխատաշուկայում աշխատատեղ թվերի աճի բում է, հա, պարոն։ Նորից գնում ենք այն մեր ծույլի կաշակերտին, տեսեք, ուրեմն 2020 թվականին, սա վիճակագրական կոմիտեի հրապարակած թվերն է, որը իհարկե միշտ արձանագրում ենք, որ դրանք իրականության հետ աղերս չունեն, միշտ
վիճակագրական կոմիտեն չի հրապարակում օբյեկտիվ իրականությունը, բայց այնուամենայնիվ հենց վիճակագրական կոմիտեի հրապարակած թվերով։ Ուրեմն 2020 թվականին գործազուրկները կազմել են 218,000 մարդ, 2021 թվականին 180,000 մարդ։ 38,000 տարբերություն ունենք։ Նշանակում է 38,000 մարդ այլևս գործազուրկ չէ։ Աշխատուժը 2020 թվականին կազմել է 1,208,000 մարդ, 2021 թվականին կազմել է 1,173,000 մարդ, տարբերությունը 35,000, այսինքն դուրս եկա, որ մեր գործազուրկների թիվը նվազել է, պատկերացնում եք, գործազուրկների թիվը նվազել է ոչ թե աշխատանքով ապահովելու հաշվին, այլ օրինակ արտագաղթի հաշվին։ Արդյունքում մենք մեր մոտ աշխատանք է գտել 3,000 մարդ 20-21 թվականների ընթացքում։ Ես չգիտեմ այդ ինչ ռեկորդային թվերի մասին է խոսքը։ Որ միայն ապրիլ ամսին 5000 աշխատատեղ, այո։ Այո, բայց յոթեն մի էսպիսի հայտարարություն թևավոր խոսք ունի, ասում են թվերն են կառավարում աշխարհը, չգիտեմ դրա ճշմարտացիությունը, բայց թվերն են ցույց տալիս կառավարման սխալ եւ ճիշտ լինելը։ Հիմա թվերը ավելի քան խոսուն են, այսինքն եթե մենք 20-21 թվականի ընթացքում ունենք ընդամենը ապահոված 3000 աշխատող փնտրողները աշխատանք են գտել 3000 անձ եւ 38000 գործազուրկների տարբերությունը, այսինքն 35000-ը նվազել է արտագաղթի հաշվին, ապա սա դրական է թե բացասական է։ Բնականաբար ոչ թե ոչ նայես աղետալի է։ Աշխատուժը հեռանալու է։ Եվ այս ֆոնի վրա հրապարակեն, որ աշխատուժի շուկայում մենք ունենք ռեկորդային թվերի աճ, նույնիսկ երևի ներողություն խնդրեմ, այն ծույլի աշակերտից էլ վատ որակ ենք այստեղ ստանում ամոթեր համատյուն։ Մի բան, եթե թույլ կտաք, ասեմ ավելացնեմ, նաև այսօր ինչ որ լսեցի լրատվամիջոցներից, ներսեցի, որ խոսվում էր 2022 թվականի 5000 աշխատատեղերի մասին, որ 2022 թվականի հունվար-ապրիլի ամսվա ընթացքում 5000-ով աշխատատեղերը ավելացել են։ Այո։ Գիտեք, իրենք հրապարակել են, որ 80000 անց հետաքրքրված է Հայաստանում բիզնես գործունեություն ծավալելով, և Ռուսաստանից եկել են Հայաստան բիզնես տեղակայելու կամ նոր տնտեսական գործունեություն ստեղծելու։ Եթե 80,000-ից ծույլի աշակերտների նման աշխատելու դեպքում կառավարությունը կարողանար դրանց կեսին պահեր այստեղ, այսինքն 40,000 անձ Հայաստանում բիզնես սկսեր, ապա մենք կունենայինք նվազագույնը 40,000 տնօրենի արդեն աշխատող հաստիկի աճ։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եվ եթե Հայաստան եկած Հայաստանով հետաքրքրված 80,000-ից մենք ունեցել ենք ընդամենը 5,000 կազմակերպության գրանցում Բարձրադատության նախարարության պետական ռեգիստրի գործակալությունում, սա նախ խոսում է մեր ամոթի մասին, որ ընդհանրապես չենք հասկանում ինչպես վարվել պոտենցիալ ներդրողների հետ, սա մեկ, երկրորդ, Հայաստանի գործազուրկների վրա որևէ ազդեցություն չթողնեց, որովհետև մարդը Ռուսաստանից տեղափոխվեց, կազմակերպություն գրանցեց, պարտադիր պահանջ է, որ պետք է կազմակերպություն ունենա տնօրեն, որպես տնօրեն էլ գրանցվեց։ Լավ, որոշակի հարկեր կգեներացնեն պետական բյուջե, սա նորմալ է, բայց դրանք այնքան փոքր ցուցանիշներ են հետ պատերազմյան եւ հետ կորոնավիրուսային շոկեր անցած տնտեսության համար, որ մենք ոչ թե պետք է պլանավորենք ռեկորդային 5000 աշխատատեղերի աճ կամ պլանավորենք 7% տնտեսական աճ, այլ մենք պետք է պլանավորենք 7-ից մի քանի 7 անգամ 7% տնտեսական աճ, որպեսզի մենք կարողանանք դիմակայենք, որպեսզի մենք կարողանանք մեր Տշնամի պետությունների տնտեսություններին զուգահեռ առաջ շարժվենք, որպեսզի մենք կարողանանք աշխարհի զարգացող երկրների հետևից հասնենք։ Մեզ թրիչներ են հարկավոր, մեզ 7% չի հարկավոր։ Պարոն Սերգսյան, անդրադառնանք նաև անկանխիկ գործարքներին, տատիկներն ու պապիկները արդեն բանկոմատներից են ստանում իրենց թոշակները, բնականաբար նրանց մեծ մասը չգիտել, թե ինչպես օգտվի բանկոմատից, դիմում են ավելի երիտասարդների օգնությանը, բայց զուտ այս հա կենցաղային պահը մի կողմ դնելով, չնայած այն ևս շատ կարևոր է, այո, հասարակության մոբիլության տեսանկյունից, այնուամենայնիվ այս անկանխիկ գործարքների նախագիծը իրեն արդարացրեց, թե ոչ։ Անկանխիկ գործարքների մասին օրենք պետք է ուժի մեջ մտնի հուլիսի 1-ից, դեռևս նոր է բացասական հետևանքները ցույց տալու, ցույց դնելու, բայց գիտեք, ստեղ մեր կառավարությունը նորից չաշխատեց։ Սովորաբար Հայաստանում օրենքները ընդունում են հետևյալ կերպ. Եվրոպական որևէ գրանտի հիման վրա պարտադրված որևէ իրավական ակտի ընդունում կամ ԱՊՀ երկրների, այսինքն Ռուսաստանից կամ ինչ գիտեմ, ԵԱՏՄ շրջանակներում
noriți Rusastani cam ail, iercănerii șahedin cam tavial, iercănerii um tirarvați artenore încnere, cam parta de revați, cam aranț hascanal, verum, hai să ne arătăm pe cine sunt. Parcmanul mi-e eventul nume. De amar mi-e încune ca SPC aretali la viciac. Vorbe orenc, tramaban va ce, hai să ne arătăm pe cine sunt, mai spune că bața ruțiuncini, în tacaraca sau aveli bața ca nas de ține teonelu. Cite իրավական ակտերը սովորաբար պետք է ընդունել երկրի արչև դրված նպատակից ելնելով։ Մենք ուր ենք որոշել հասնենք 5 տարի հետո։ Այդ կետին հասնելու համար մեզ ինչ կանոնակարգումներ են հարկավոր, ըստ այդմ մենք քվեարկության դնենք եւ ընդունենք որոշակի իրավական ակտեր։ Մեր մոտ նորից են կրկնում պարտադրված գրանտների հաշվին ընդունում ենք որոշակի օրենքներ Հայաստանը հողին հավասարացնելու համար։ Կանխի գործառնությունները Հայաստանի Հանրապետության ներդրումային գրավչության գոյություն չունեցող ներդրումային գրավչության ամենաառանցքային կետերից մեկն էր։ Եվ կանխի սահմանափակումը նշանակում է, որ այլևս եվրոպական, ռուսաստանյան կամ այլ ներդրողների համար այլևս այդ մասով գայթակղիչ չի, գրավիչ չի, եւ մենք նրան չենք վերում Հայաստանի Հանրապետություն։ Նրանք որոշում են կայացնում Հայաստան տեղափոխվելու փոխարեն գնան Վրաստանում բիզնես գործունեություն ծավալեն, գնան Թուրքիայում ծավալեն եւ այլն։ Այսինքն մենք ընդունած օրենքներով նպաստում ենք, որպեսզի Ա. պոտենցիալ ներդրողը չգա Հայաստան, Բ. ավելի վտանգավոր այդ պոտենցիալ ներդրողները գնան եւ շատ դեպքերում ուժեղացնեն մեր թշնամի երկրների տնտեսությունները։ Այսինքն անկանխի գործառնությունների մասին օրենքը աղետ է մակրոմակարդակում Հայաստանի տնտեսության համար, ինչպես նաեւ շատ ենք այդ հարցին անդրադարձել, շատ դեպքերում այստեղ սպեկուլյանտները, ժուլիկները գլուխ են բարձրացնելու եւ գյուղացիներն են ամենաշատը թիրախավորված, ամենաթիրախային խումբը նրանք են լինելու եւ նրանք են տուժելու, որտեղ շատ դեպքերում ցույց են տալիս մարդկանց վճարման հանձնարարագիր, որը բանկի կողմից հաստատված է եւ պետք է փոխադրում կատարվի վաճառող կողմի հաշվին, գալիս են գյուղատնտեսական արտադրանքը վերցնում գնում են եւ այդպես էլ վճարումը չի կատարվում։ Հիմա դուք տեսեք, հաջորդ տարվա ընթացքում մենք ինչքան ենք ունենալ դատական հայցեր ներողություն արտահայտության համար գյուղացիների կցվելու վերաբերյալ, գումարները չեն ստանալու։ Եվ բնականաբար մարդիկ թողնելու են գյուղատնտեսությունը, այս աղետալի վիճակից էլ ավելի է անդունդը խորանալու։ Եվ վերջում, պարոն Սարգսյան, տարադրամի փոխարշեքի փոփոխությունը, անընդհատ տատանումները հասարակությանը սենց լարված իրավիճակում են պահում, 1 դոլարի փոխարշեքն է շատ կտրուկ իջնում, բարձրանում, նույն ռուբլու հետ կապված բարձրացավ, հիմա նորից է իջել։ Այս տատանումները շարքային քաղաքացիություն ինչ վնաս են հասցնում ու որքան կարող են տևել, մինչև Ուկրաինայում պարզ դառնա, թե ինչ է, ինչպիսին է լինելու պատերազմի ավարտը, թե շատ ավելի գլոբալ հա տնտեսական քաղաքական իրողությունների հետ կորցնում։ Ուրեմն ցանկացած դեպքում անորոշությունները տնտեսությունների համար դրանք ամենա վատ կողմն են, մենք պետք է ունենանք որոշակիություն։ Արտարժույթի շուկայում անորոշությունները բնականաբար բացասաբար են առադառնալու տնտեսության վրա, հետևաբար նաև Հայաստանի բնակության վրա։ Մենք ունենք Հայաստանում դոլարով գնանշումների շատ բարձր մակարդակ, նմանավանդ ունենք անշարժ գույքի շուկայում, ունենք տրանսպորտային շուկայի ոլորտում եւ տարբեր շուկաներում ունենք դոլարով արտահայտված գնանշումներ, ինչպես նաեւ ունենք դե արտասահմանյան գործընկերների հետ աշխատելու ժամանակ դոլարով կամ ռուբլիով արտահայտված գնային քաղաքականություն։ Եվ այս պարբերական տատանումները բերում են կազմակերպությունների մի դեպքում հասցնում են վնասների, մյուս դեպքում կարող են հասնել կարճաժամկետ շահույթների։ Ամփոփում իհարկե դա լավագույն տեսքով կարտացոլվեն տարեվերջի դրությամբ, բայց մի բան փաստ է, շատ վատ է, ոչ թե վատ է, այլ շատ վատ է այս իրավիճակը, նամանավան չի հիմնավորված իրավիճակը։ Գիտեք, երբ որ դոլարի փոխարժեքը 480-ից նվազեց մինչև 455-460 առաջին անգամ, երբ որ նվազումը տեղի ունեցավ, սա ուներ որոշակի հիմնավորում էր, որովհետև մենք ունենք որոշակի արտարժութային հոսք մուտք դեպի Հայաստան, ընդ որում դրանք ժամանակավոր բնույթ կրող եւ շատ դեպքերում սպեկուլյատիվ բնույթ կրող, եւ ունենք պահանջարկի նվազում, որովհետեւ սկսած ռուսական գազից, օրինակ Ռուսաստանը պահանջեց արդեն Հայաստանին վճարումը կատարել ռուբլիով, եւ շատ առետրային գործընկերներ Հայաստանի բիզնեսի պահանջեցին ռուբլիով, չինական շատ առետրային գործընկերները պահանջեցին վճարումը կատարել յուանով։ Սա նշանակեց, որ ունենք դոլարի պահանջարկի նվազում եւ մյուս կողմից ունենք ներհոսք դոլարի, և նորմալ էր, որ պետք է իջներ։ Դրանից հետո նորից բարձրանալ եւ իջնել, այստեղ ակնհայտ էր սպեկուլյացիան եւ ակնհայտ էր որոշակի մարդկանց շահերի սպասարկումը։
ինչ որ անձանց փող էր հարկավոր, նվազեցրեցին, ձեռք բերեցին էժան գումարով դոլար, 489.90 նորից բարձրացրեցին, փոխարկեցին դրամի, այսինքն իրենց կապիտալը մեծացրեցին, նորից նվազեցրեցին. Սրանք տնտեսությանը, այս շոկերը տնտեսության համար, սրանք շատ վտանգավոր են, որովհետև դեպք ունենք, օրինակ, երբ որ փոխարժեքային տատանումների արդյունքում առաջանում է շահույթ, բայց անձը, տնտեսվարող սուբյեկտը իրականում այդ շահույթը չի ստացել. Եկեք պայմանական թվերը նշեմ, ստանում է օրինակ X գումարի շահույթ, բայց իր մոտ առաջանում է հարկը 2X. Այսինքն մենք այնպիսի բիզնեսին, այնպիսի շոկի ենք ենթարկել, որ մի կողմից մենք նրան ուղղում ենք վնասի, մյուս կողմից պետությունը գալիս է հարկերն է հավաքում, պետության համար իհարկե մանր հարկերը, որը վերազդեցություն չեն թողնելու, բայց մենք տապալում ենք բիզնեսին և թույլ չենք տալիս, որ նա շնչի։ Փոխարժեքը պետք է շատ հրատապ կերպով կարգավորել, հրատապ կերպով կենտրոնական բանկի և կառավարության համատեղ ջանքերի արդյունքում, որտեղ նմանատիպ տատանումները անկախ արդեն օգուտից և վնասից, նմանատիպ տատանումները միանշանակ ունեն բացասական ազդեցություն տնտեսությունների համար։ Պարոն Սարգսյան, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր Աուդիտորների պալատի նախագահ Այրիս Սարգսյանը, Արմդելիի եթերում հարցազրույցներ, ես Հայկ Ալոյանն էի, հաջողություն։